Պարոն Սաֆարյան, դուք ձեր ելույթներում հայտարարում եք, որ իշխանությունները այդպես էլ չհաջողեցին բիզնեսը տարանջատել քաղաքականությունից։ Իսկ կոմունիստական կուսակցությունը ունի կոնկրետ ծրագիր, ինչպես պայքարել օլիգարխիայի դեմ, որովհետև բազում կուսակցություններ այդ մասին բարձրաձայնում են։ Կոմկուսի ծրագիրը ո՞րն է այդ ուղղությամբ։ Ուրեմն պետք է պետությունը մասնակցի տնտեսական գործառույթներին, պետություն մասնավոր գործընկերության շրջանակներում, որովհետև այսօր յուրաքանչյուր ձեռնարկություն եթե վերցնես, նրանք խնդիրներ ունեն և պետության հետ գործակցելու ցանկություն ունեն, խոսքը վերաբերում է արդյունաբերական ձեռնարկներին։ Ուրեմն պետությունը վարկավորելով նրանց կարող է նրանց հետ համագործակցել, և դա կբերի նրան, որ պետությունը պետական պատվերներ դիչեցնի նրանց գործառույթում տնտեսական, և պատրաստանկամություն կդրսևորի նրանց պատրաստի արտադրանքի իրացնելու հարցում։ Եվ այդ իմաստով մենք կարծում ենք, որ պիտի ստեղծվի արդյունաբերության և արտաքին առևտրի նախարարություն, որը կմասնակցի արտաքին առևտրին և կզարգացնի տնտեսական կծովների ինստիտուտը արտասահմանյան երկրներում, որտեղ մենք դեսպանատներ ունենք, որոնք էլ ուսումնասիրեն տվյալ երկրների շուկան և պատվերներ կիջեցնեն, թե ինչպիսի արտադրանքի կարիք կա այս կամ այն երկրում, որը կարելի է այստեղ կարող արտադրել։ Այ կոնկրետ, եթե հաջողեք և մուտ գործեք խորհրդարանում, ինչից պիտի սկսեք օլիգարխների դեմ պայքարել, կամ իզորու կլինի այս համակարգում։ Օլիգարխների դեմ պայքարելը պետք է ստեղծվի առաջի հերթին ազատ մրցակցային դաշտ, որ մեկը 99% շաքար չներմուծի, ուրեմն պետությունը պետք է ինքը ներմուծի ինչ-որ մի քանակություն, որպեսզի որևէ մեկը մոնոպոլիա չունենա այս կամ այն արտադրության մեջ։ Կա օրենք, որ յուրաքանչյուրը պետք է 33%-ից ավել շուկա չզբաղեցնի այդ մոնոպոլիա։ Դրա համար պիտի հսկել, որ այդ նորմը կատարվի։ Իսկ լավագույն հսկելու տարբերակներից մեկը նաև հենց պետության մասնակցությունը տվյալ գործառույթներին, հատկապես ներմուծման գործառույթներին։ Եվ այս իմաստով շատ արագ կարող են այդ օլիգարխիաները և օլիգոպոլ տնտեսությունը կտարալուծվի։ Այ ցույց տվեց, որ չկարողացան պայքարել իշխանությունները, կոնկրետ այս իշխանությունները գուցե չցանկացան պայքարել, դրա համար էլ չպայքարեցին, բայց մենք խոսում ենք հանրային շահի տեսանկյունից ենք խոսում, մեծամասնության շահի տեսանկյունից, ոչ թե փոքրամասնության շահերը պարտադրել մեծամասնությանը, այլ մեծամասնության շահերը բացարձականացնել։ Եվ դուք հայտարարում եք, որ ընդդիմություն եք, այդ դեպքում ինչու չմիավորվեցիք ընդդիմադիր, հիմա բազում ուժեր կան, չէ՞, իրենց ընդդիմադիր, ասենք հայ ազգային կոնգրեսը։ Մենք հայ ազգային կոնգրեսի հետ ունենք սկզբունքային տարաձայնություններ, հայ ազգային կոնգրեսը այն ուժն էր, որը խորհրդային Հայաստանը փլուզել է, հլուզել է մեր արդյունաբերությունը, և այսօր մենք նրանց հետ ընդհանուր ճանապարհ չունենք գնալու, մենք ունենք մեր ճանապարհը գնալու։ Ոչ մեկի հետ չգտակ ընդհանուր ճանապարհ, մենք գնում ենք մեր ճանապարհով, մենք սոցիալիստական գաղափարախոսություն ենք կրում, նրանք լիբերալ գաղափարախոսություն են կրում, մենք չենք կարող լիբերալ գաղափարախոսության կրողների հետ նույն ճանապարհը գնալ։ Եվ վերջում, այս կոմկուսը ոչ ընտրակաշարք է բաժանում, ոչ ինչ-որ այսպես մեծ խոստումներ է տալիս, այդ դեպքում ընտրողը կոնկրետ ինչու պիտի ընտրի, հենց այս ուժին։ Կոմկուսին պետք է ընտրողը ընտրի ելնելով նրա անցած ճանապարից, որովհետև մենք եղել ենք այդպիսին, և մենք ասում ենք, որ մենք կարող ենք այն զարգացնել ու ավելի լավ հարաբերություններ արտադրատնտեսական ձևավորել։ Սա է մեր կրվանը։